Բազմանիշտը բազմա պատկումը եռանիշ թվով։ Թիվը եռանիշ թվով բազմա պատկելու համար հյունակաձև գրելու դեպքում կատարում ենք հետևյալ կերպ։ Լուծենք օրինակներ։ Վարժություն 285-ի Ա 423-ը բազմապատկված է 184-ով։ 184-ով բազմապատկելու համար 423 թիվը պետք է բազմապատկենք առաջին հերթին 4 միավորով, հետո 8 տասնավորով, այնուհետև 1 հարյուրավորով, իսկ հետո ստացված արդյունքները գումարել։ Հիմա տեսնենք ինչպես է դա կատարվում։ 4 անգամ 3 12 2-ը գրենք, 1-ը մտապահենք։ 4 անգամ 2 8 1-ը ունենք 9 4 անգամ 4 16 Մենք բազմապատկեցինք 423-ը 4 միավորով։ Հիմա պետք է բազմապատկենք 8-ով, այսինքն տասնավորով։ 8 անգամ 3 24 4-ը գրենք, 2-ը մտապահենք։ 8 անգամ 2 16 2-ը ունենք, 18 8-ը գրենք, 1-ը մտապահենք։ 8 անգամ 4 32 1-ը ունենք, 33 33-ը գրված է։ Տասնավորով բազմապատկելիս նկատենք, որ թիվը մենք գրեցինք 1 նիշ խորքից։ Հիմա բազմապատկենք 423-ը 1-ով, այսինքն 100-ավորով, եւ կրկին թիվը գրենք 1 նիշ խորքից։ 1 անգամ 3 3, 1 անգամ 2 2, 1 անգամ 4 4։ Հիմա այս ստացված արդյունքները գումարենք։ 2-ի ներքևում ուրիշ թվեր չունենք, այստեղ կգրենք 2, 9-ին գումարենք 4, 13, 3-ը գրենք, 1-ը մտապահենք, 6-ին գումարած 8, 14, գումարած 3, 17, 1-ը ունենք, 18, 1-ը մտապահենք, 8-ը գրել ենք, 1-ին գումարենք 3, 4, 4-ին գումարենք 2, 6, 1-ը ունենք, 7, 3-ին գումարած 4, 7 գրված է, 777,832։ Հիմա լուծենք B օրինակը։ 2457 քառանիշ թիվը բազմապատկված է 325 եռանիշ թվով։ Կրկին նույն կերպ ենք բազմապատկում։ Առաջին հերթին 2457-ը պետք է բազմապատկենք 5-ով, այսինքն միավորով, այնուհետև 2-ով, այսինքն տասնավորով, հետո 3-ով, այսինքն 100-ավորով, եւ ստացված արդյունքները պետք է գումարենք, եւ պետք է անպայման հիշենք, որ յուրաքանչյուր հաջորդ արդյունքը գրում ենք 1 նիշ խորքից։ 5 անգամ 7 35, 5-ը գրենք, 3-ը մտապահենք։ 5 անգամ 5 25, 3-ը ունենք, 28, 8-ը գրենք, 2-ը մտապահենք, 5 անգամ 4 20, 2-ը ունենք, 22, 2-ը գրենք, 2-ը մտապահենք, 5 անգամ 2 10, 2-ը ունենք, 12 գրված է։ Հիմա բազմապատկում ենք 2-ով, այսինքն տասնավորով, 2457-ը, 2 անգամ 7, 14, գրում ենք 1 նիշ խորքից, 2 անգամ 5, 10, 2 անգամ 7, 14, 4-ը գրեցինք, 1-ը մտապահել ենք, 2 անգամ 5, 10, 1-ը ունենք, 11, 1-ը գրել ենք, 1-ը մտապահում ենք, 2 անգամ 4, 8, 1-ը ունենք, 9-ը գրված է, 2 անգամ 2 4 գրված է։ Հիմա բազմապատկենք 2457-ը 3-ով, այսինքն 100-ավորով, եւ գրենք կրկին 1 նիշ խորքից։
Երեք անգամ 7 21 մեկը գրված է, երկուսը մտապահենք. 3 անգամ 5 15 երկուսը ունենք 17 7-ը գրված է, 1-ը մտապահենք. 3 անգամ 4 12 1-ը ունենք 13 3-ը գրենք 1-ը մտապահենք. 3 անգամ 2 6 1-ը ունենք 7 7-ը գրված է. Հիմա գումարենք այս արդյունքները. 5-ը գրենք այստեղ, 8-ին գումարենք 4, 12, 2-ը գրված է, 1-ը մտապահենք, 2 գումարած 1, 3, 3-ին գումարած 1, 4, 1-ը ունենք 5, 2-ին գումարած 9, 11, գումարած 7, 18, 8-ը գրենք, 1-ը մտապահենք. 1-ին գումարած 4 5, 5-ին գումարած 3 8, 8-ին գումարենք մտապահված 1-ը 9 եւ 7-ը գրենք նույնությամբ կունենանք 798525 G եւ D օրինակները լուծվում են նույնությամբ Վարժություն 287 Հաշվել արտահայտության արժեքը Մենք գիտենք, որ արտահայտության արժեքը հաշվելիս պետք է ուշադրություն դարձնենք գործողությունների կատարման կարգին։ Այս արտահայտության մեջ մենք ունենք փակագծեր, հանման, գումարման, բազմապատկման, բաժանման գործողություններ։ Առաջին հերթին պետք է կատարենք փակագծում եղած գործողությունը։ Փակագծերում ունենք բազմապատկման, հանման գործողություն։ Առաջին հերթին կկատարենք բազմապատկման գործողությունը։ Այնուհետև հանման գործողությունը փակագծերում բոլոր գործողությունները կատարելուց հետո տեսնում ենք նաև ունենք գումարման եւ բաժանման գործողություն առաջին հերթին կկատարենք բաժանման գործողությունը այնուհետև գումարման գործողությունը Առաջին հարցով 524-ը բազմապատկենք 415-ով։ Թիվը բազմապատկում ենք եռանիշ թվով, ինչպես կատարեցինք նախորդ վարժության մեջ։ 5 անգամ 4 20, 0-ն գրենք 2-ը մտապահենք, 5 անգամ 2 10 2-ը ունենք 12, 2-ը գրենք 1-ը մտապահենք, 5 անգամ 5 25, 1-ը ունենք 26. Հիմա բազմապատկում ենք, մենք բազմապատկեցինք 5-ով միավորով, հիմա բազմապատկում ենք 10-ավորով 1-ով և գրում ենք 1-նիշ խորքից ստացված արդյունքը, 1 անգամ 4, 4, 1 անգամ 2, 2, 1 անգամ 5, 5. Հիմա բազմապատկում ենք 100-ավորով, այսինքն 4-ով եւ գրում ենք 1 նիշ խորքից։ 4 անգամ 4 16, 6-ը գրենք 1-ը մտապահենք, 4 անգամ 2 8, 1-ը ունենք 9, 4 անգամ 5 20։ Գումարենք 0, 4-ին գումարենք 2, 6, 6-ին գումարենք 2, 8, 8-ին գումարած 6, 14, 1-ը մտապահենք, 2-ին գումարած 5, 7, 7-ին գումարած 9, 16, 1-ը ունենք 17, 7-ը գրենք, 1-ը մտապահենք, այստեղ 0-ին գումարենք մտապահված 1-ը, և 2-ը գրենք 217460 Երկրորդ հարցով 700209-ից հանենք
Ստացված արդյունքը։ Այսինքն հանենք 217,460. Ինից հանենք 0,9, 10-ից պարտքենք վերցնում, 10-ից հանենք 6,4, 1-ից 4-ը դուրս չի գալիս, պարտքենք վերցնում, 11-ից հանենք 4,7, 0-ի փոխարեն արդեն 9 ունենք, 9-ից հանենք 7,2, այստեղ էլ 9-ից հանենք 1,8, և 7-ի փոխարեն 6 ունենք, 6-ից հանենք 2, 4, 482,749. Հիմա 664,400-ը բաժանենք 400-ի։ Երրորդ հարցը գրենք այստեղ։ Vatın 4400'ü ունի 2 0 վերջում եւ 400-ը նույնպես ունի վերջում 0 2 0 քանի որ այդ դասը դուք չեք անցել որովհետեւ կարող էինք այդ 2 0-ները կրճատել եւ արդյունքում 644-ը բաժանել 4-ի քանի որ այդ դասը չեք անցել ուրեմն կբաժանենք այսպես 644-ը բաժանենք 400-ի մեկ անգամ 400 644-ից անենք 400-ը 4 4 2 2440 0-ի չեսնենք բաժանենք 400-ի 6 անգամ 6 անգամ 400 2400 մնացորդը կլինի 40 և վերջին 0-ի չեսնենք, 400-ը բաժանենք 400-ի մեկ անգամ։ Հիմա կատարենք վերջին հարցը, 482,740 9 գումարած 161 9-ին գումարենք 1,10 0-ն գրենք 1-ը մտապահենք 6-ին գումարենք 4,10 1-ը ունենք 11 1-ը գրենք 1-ը մտապահենք 7-ին գումարենք 1,8 1-ը ունենք 9 և մնացածը գրենք նույնությամբ 482,910